Սիրիայում ընթացող բախումների հետևանքով ցավոք կրկին հայեր են սպանվել Սիրիայի ազգային ավիափոխադրող ընկերության Syrian Airlines-ի օդանավով Երևանից Սիրիայի Հալեբ քաղաք մեկնած 3 հայ է մահացել օդանավակայանից վերադառնալու ճանապարհին, եւս մեկը դիմավորողների թվում է եղել։ Արդեն հայտնի է բոլոր 4 սպանվածների ինքնությունը։ Հիշեցնենք, որ շաբաթ օրը կրկին օդանավակայանից վերադառնալու ճանապարհին գրակահերթի հետևանքով վիրավորվել էր 1 հայ։ Կատարված իմանդրամասները Հալեբից հաղորդում է Պերիոթեմի առաջնորդարանի բանբեր Ժիրայ Ռայսյանը։ Երեք շաբթի երեգոյան Երևանեն Հալեբ Սուրյագան օտանավը, որ ճամփորդները վերաթարցուց, թերի տաղաց վերաթարցու ճամփորդներու այդ օտոներու խմպագը, թեն որը շուչ դաս օտոներու խմպագը, որվեցի մատիկ աբահույթեն համար օտոներու խումպով առանցուն չեն իզած դարնան, ճամպան ենտարգված են գրագեցի, որու բատճարավ շոսոքի մահացած, շուտ դասներեք փոքի վիրավոր, մահացողներն են Արսեն Բեբեջյան, Հրաչ Բեբեջյան, Արսեն Բեբեջյանը ճամփորդ չէ, Արսեն Բեբեջյանը դիմավորող էր իր հարազատը Հրաչ Բեբեջյանը, իրենց նշաշով, այնպես որ Արսենը և Հրաչ երկուսն մահացած են, Հարութ Սոլավջյան և Ներսես Աջանյան, այս 4-ը մահացած են, իսկ անտին այս բավականի վիրավորները կան, որոնք դարձ դերք են ստացած են, դա ամիջապես վիրահատության ենթարկված վիրավորներ, կան որոնք ավելի հետև ամիջապես հիվանդանոց մեջ հարգեղած զարմանումները զարգացած դուն վերաթարցված են, արդեն 2 հոգին ամիջապես դուն վերաթարցված են, իսկ մնացյալ դագաղին հիվանդանոց են զարմանումի դարձած։